Տիկին մակունց ինչու հրաժարական տվեց սոցապ նախարարը, հիշում եք իմ քայլը դաշինքը, հենց նրա ղեկավարած առաքելություն կուսակցության հետ դաշինք կազմելով գնաց նախորդ արտահերտ ընտրություններին, արդյոք կան ծրագրեր, բանակցություններ, չգիտեմ, քննարկումներ, որ առաքելությունը այս անգամ էլ իմ քայլի հետ դաշինք է կազմելու, որտեվ կան խոսակցություններ, որ նա ընտրություններին մասնակցելու, այսինքն հրապարակումներ, որ ընտրություններին մասնակցելու համար է դուրս եկել իր աշխատանքից։ Դուք ունեք տեղեկություններ այդ քննարկումների մասին և ինչպես կբացատրեք, ինչու հրաժարական տվեց։ Ես նույնպես լսել եմ այն տեղեկությունները և ծանոթացել եմ մամուլի հրապարակումներին, որոնք դուք նշեցիք, բայց կարծում եմ ճիշտ կլինի, որ հենց պարոն Առաքելյանը մեկնաբանություն տա այդ մասին և պարզաբանի, թե ինչու հրաժարական տվեց և ինչ է պատրաստում։ Դաշինքով մասնակցելու քննարկումներ կան քաղաքացիական պայմանագրի հետ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, վարչությունը վերջնական որոշում կկայացնի և հանդես կգա արդյոք դաշինքով է հանդես գալու, թե ոչ, մենք վերջնական որոշում դեռ չունենք։ Երբ է հրաժարական տալու վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ասել է վերջին տասնորակում ապրիլի, երբ դա տեղի կունենա, արդեն կա հստակ օր։ Հաշվի առնելով, որ այսօր արդեն ապրիլի 23-ն է, ես կարծում եմ, որ առաջիկայում մինչև ամսվա վերջ կլինի հրաժարականը։ Երկու շաբթի կլինի։ Կոնկրետ օր այսպահին չեմ կարող հնչեցնել, բայց մինչև ամսվա վերջ կլինի հրաժարական։ Տիկին Մակունց, քանի որ խոսեցինք հրաժարականներից, ուղիղ 3 տարի առաջ այսօրը Սերժ Սարգսյանը ձեր սկսած հեղափոխության արդյունքում հրաժարական տվեց. 3 տարի անց ո՞րն է ձեր իշխանության ձեռքբերումը, դուք իշխանության եկաք հազար ու մի խոստումներով, հազար ու մի հա բարեփոխումներ անելու այսպես հրամայականով և 3 տարի անց ինչ կարող ենք ասել, ինչ արմատական փոփոխություն արեցինք։ Ես ձեր հարցը շատ կարևոր է իհարկե, որը կարծում եմ նաև շատ լայնորեն քննարկման առարկա է լինելու առաջկա արտահերտ ընտրությունների ընթացքում, բայց եթե մեկ բառով նշեմ իմ կարծիքով ամենամեծ նվաճումը, որն է Հայաստանի Հանրապետության համար 2018 թվականից հետո, ես կարծում եմ այն ժողովրդավարական բարեփոխումները և փոփոխությունները, որին հետևողականորեն գնում է Հայաստանը և ազատ քաղաքացին։ Հազարավոր մարդիկ կան Տիկին Մակունց, որոնք հույսեր են կապել ձեր իշխանության հետ և այսօր արդյունք չեն հասել։ Ես ուսամ, որ նախընտրական քարոզարշավի ընթացքում մենք մեր գործողություն, արած գործողությունների հետ կապված կարողանանք հստակ ներկայացնել քաղաքացիներին, թե ինչ է արվել, շատ փաստարկված, և կներկայացնենք այո, նաև այն ամենը, ինչ չենք հասցրել անել, այնպես չի, որ ամեն ինչ հասցրել ենք անել, այն ինչ մենք կցանկանայինք, որ այն փոփոխությունները, որոնք տեղի ունենային։ Համարում ամենամեծ բաց թողումը դուք։ Կդժվարանամ այսպես մի անգամից նշել, կան իհարկե բաց թողումներ։ Մակուց միջև ձեր բերումները ամփոփելը, հա, կնշեք ինչ է արվում այսօր գերիների վերադարձի հարումով, որովհետև այսօր Հայաստանում է գտնվում արդեն ՀԱԿ-ի խորհրդատվական հանձնարարխումբը, որը տնտեսական սոցիալական հարցերի շրջանակներում փաստեր է հավաքում գերիների վերադարձի հարցով և ընդհանրապես ցեղասպանության շեշտողականության հարցերի առիթով։ Ինչ եք նախատեսել անելու, ինչ է արվում և արդյոք կհամագործակցություն այդ այցելության շրջանակում։ Համապատասխան գերատեսչությունը և գերատեսչությունները ձեռնարկում են անհրաժեշտ քայլերը և արվում է առավելագույնը։ Մենք, ես ճիշտ չեմ համարում առանձին անդրադառնալ այդ թեմային, որովհետև եկեք վնաս չպետք է հասցնեն գործընթացին։ Արվում է առավելագույնը, գերատեսչությունները, ովքեր անձամբ զբաղվում են պատկան մարմինները, իրենք մեկնաբանություններ կներկայացնեն պատահ պահին։ Իսկ կոնկրետ հանձնաժողովի հետ աշխատում եք։ Ես արդեն պատասխանեցի ձեր հարցին։